참 부탁하고 왔더니 나타나오네. 예수님 왕탄 나사리아니 다분 자파래 왕매디 이 조절에서 왕매디 번호 예산에 파타스나 부치한테 마소 Ոչ թե ապատե այսպես շրայլում ենք այդ խոսքերը, հասկանում ենք այդ խոսքերի տակ կախված իմաստ, որ իր կյանքի գիտակից, ևանգիտակից հակվածը պիտի ապրի, ու նոր հասունանա այդ ժամանակի մեջ ինչպես գինին։ Վարդան Ազարյան, գիտակի, ես ձեզ ցավանա։ Շետեմը, հիմա, ելացի։
Žoďa, Kristiec, Sámolas, Nishibera, Bist Barcelcelbera. Abrejdu.